Օրբանի ընտրությունը նաև մեր վրա է ազդեցություն ունենալու վատ իմաստով, հա, որ այդ ձևավորված այդ պատրանքը, որ հեսա մենք դառնալու ենք եվրոպական ընտանիքի անդամ, որ մեզ այնտեղ սպասում են, ոչինչ, որ գազը 600 եվրո է լինելու, հա, կամ 600 դոլար է լինելու, ոչինչ։ Դե նավթը թանկանալու, անվտանգություն չենք ունենալու, բացի Կայա Կալասի բան հաճելի ժպիտներից ու եւ Ուրսուլա ֆոն դեր Լայնի սիրալիր բառերից մենք որևէ բան չենք ունենալու, բայց փաստացի, ասենք, եթե Հունգարիայի ժողովուրդը անհամեմատ ավելի լավ պայմաններում, հա, կողքին թշնամի չկա, ոչ մեկ իրան չի պատրաստվում հարձակվի, գրավի, ռազմական, չգիտեմ, սպառնալիքներ չկան, ու առհասարակ այդ տարածաշրջանում ապրելը անհամեմատ ավելի հեշտ ու թեթև ա, քան Հայաստանի պես տարածաշրջան, ընտրում է Օրբանին, Օրբանի հակառակորդին, որովհետև եվրոպական այդ քո ասած բյուրոկրատները դրան են աջակցում, ինձ դա է զարմացնում։ Կարող է այդ ընտրությունը մեր մոտ էլ հիմա տենց լինի։